Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է Մյունխենի անվտանգության համաժողովի բացման արարողությանը։ Համաժողովին մասնակցում են մի քանի տասնյակ երկրների ու միջազգային կառույցների ղեկավարներ ու բարձրաստիճան պաշտոնյաներ, այդ թվում Ֆրանսիայի նախագահը, Գերմանիայի կանցլերը, ԱՄՆ փոխնախագահն ու պետքարտուղարը, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը, ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը։ Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում Վարչապետ Փաշինյանը կարճատև հանդիպում է ունեցել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել տարածաշրջանի անվտանգությանը և կայունությանը վերաբերող հարցերի շուրջ։ Իրաքի վարչապետ Մոհամեդ Շիա Սուդանի հետ հանդիպմանը կարևորվել են հայ-իրաքյան հարաբերությունների զարգացումը տարբեր ուղություններով, այդ թվում քաղաքական և տնտեսական։ Կողմերն ընդգծել են Հայաստան-Իրաք առևտրատնտեսական կապերի խորացման անհրաժեշտությունը, երկու երկրների գործարարների միջև գործակցության ընդլայնումն ու ամրապնդումը։ Պայմանավորվածությունը ձեռք բերվել առաջիկայում կազմակերպել հայ-իրաքյան միջկառավարական հանձնաժողովի նիստ, որի ընթացքում կնախանշվեն հետագա քայլերն ու համատեղ ծրագրերը։ Կարևորվել է նաև միջազգային հարթակներում փոխշահավետ գործակցությունը։ Առևտրաշրջանառության ու գործարար կապերի ընդլայնման թեման եղել է նաև Նիկոլ Փաշինյանի և Իրաքյան Քուրդիստանի նախագահ Նեչիրվան Բարզանիի հանդիպման առանցքում։ Մտքեր են փոխանակվել նաև տարածաշրջանային նշանակության թեմաների շուրջ։ Վարչապետը հանդիպել է նաև Եվրոպոլի գործադիր տնօրեն Քեթրին Դեբոլի հետ։ Քննարկվել են հանցավորության դեմ պայքարում գործակցության հեռանկարները։ Նիկոլ Փաշինյանն առադարձել է Հայաստանի ոստիկանական համակարգում իրականացող բարեփոխումներին ու ծրագրերին։ Քեթրին Դեբոլն արդյունավետ է գնահատել Հայաստանի իրավապահ մարմինների հետ գործակցությունը և ընդգծել Եվրոպոլի պատրաստակամությունը շարունակելու սերտ աշխատանքը հայ գործընկերների հետ։ Մինչև համաժողովի մեկնարկը Նիկոլ Փաշինյանը ոչ ֆորմալ հանդիպում է ունեցել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ։ Քննարկման առանցքում են եղել տարածաշրջանային անվտանգությունն ու կայունությունը, Հայաստան-Եվրամիություն գործակցությանը վերաբերող հարցեր։ Նիկոլայ Ավետիսյան, Լուրեր։